Եկած եմ Տարոն Մարգարյանի կողմը, սատարում եմ իրեն եւ պատրաստ եմ իմ ամբողջ ուժերով միանալ Տարոն Մարգարյանին, որ մեր Երևան քաղաքում աշխատենք եւ երեսկացնենք եւ կազմակերպենք այն ամենը, որ Որպես քաղաքացի գոհ եք Տարոն Մարգարյանից։ Որպես քաղաքացի այո գոհ եմ, որպես հայ գոհ եմ եւ որպես ընկեր շատ գոհ եմ։ Հանրային տրանսպորտից օգտվում եք դուք, պարոն Վարդանյան։ Մասամբ։ Օրինակ, վերջին անգամ երբ եք գազել նստել կամ մարշրուտկայից։ Ինձանից լսեք։ Ինձ հետաքրքիր է, նստել եք ու Իհարկե նստել եմ։ Գոհ եք։ Եթե դուք խոսում եք պրոբլեմներից, ուրեմն կանգնած եք գնաց։ Ցանկացած աշխատանքի մեջ կան պրոբլեմներ։ Իդեալական ոչ մի համակարգ չի գործում, բայց հարցի մի ուրիշ կողմ պետք է նայենք։ Եկեք կանգնենք Տարոն Մարգարյանի կողքը, օգնենք, եթե կա ինչ-որ միտեղ պրոբլեմներ կամ ինչ-որ միտեղ թերացումներ, եկեք մենք բոլորս միանանք, ամեն մեկս մեր չափով օգնենք եւ այդ բոլոր անհաղթահարելի թվացող պրոբլեմները լուծենք։ Իսկ այս Կարծում եք այդ 5 տարին քիչ է։ Բավարար չէին այս տարիները։ Այս տարիների մեջ աշխատանք չի արվել։ Մեծ աշխատանք է արվել։ Պետք է դրան նայեք, պրոգրես կա թե չէ։ Ոչ մի բան միանգամից չի կարող լինել։ Դու ամեն ինչին վատ ձևի եք նայում եւ ուզում եք քնեք, արթնանաք եւ ամբողջ պրոբլեմները լուծվի, այդպես չի։ Մի քիչ էլ ավելի ուրիշ աչքով նայեք, էլի ավելի բարի աչքով նայեք։ Պաշտոնի չեք ձգում, ինչ որ հետաքրքիր չի ձեզ քաղաքական դաշտը։ Ձեզ ինչ է հետաքրքիր։ Ես կարևորը, ես այո, կանգնած եմ միշտ հանրապետականի կողքին, պատրաստ եմ իմ հնարավորության սահմաններում օգնելով մեր երկիրը կառուցել այս գործընթացի մեջ։